Ես մի խնդիր առաջադրեմ, պարոն Խաչատրյան, եւ այդտեղ նաեւ շատ կարեւոր է, որ մեր հասարակական կարգի պահպանությունը եւ համապատասխան վարչական շրջանը Էրեբունին համապատասխանաբար պատրաստ լինեն, որ երբ որ ես գնամ այնտեղ շրջայցի, մենք հանկարծ այնտեղ նոր բնակիչներ չունենանք։ Այսինքն սա շատ կարևոր է, ուզում եմ սա ֆիքսենք, հանկարծ նենց չստացվի, որ մենք ինչ որ մարդկանց տվել ենք բնակարաններ, մի մասը, մեծ մասը տեղափոխվել է, հետո ինչ որ մարդիկ, նոր մարդիկ են հայտնվել, որ նոր բնակարան են ուզելու, որովհետև դա տեղի չի ունենալու, եւ ասեմ ավելին, բոլոր այն հատվածներում այն բնակարաններին, որին որ արդեն մարդիկ տեղափոխվել են, այդ բնակարանները ոչ պատ պիտի ունենան, ոչ դուռ պիտի ունենան, ոչ էլ պատուհան։ Եվ հենց բոլորը տեղափոխվեցին, չորրորդ կարգի վթարային շենքը միանգամից պիտի քանդվի։